Բաքվում անցկացվող օմբուդսմենների միջազգային 17-րդ խորհրդաշովի երկրորդ օրը միջոցառմանը մասնակցող Թուրքիայի, Ռուսաստանի, Ռումինիայի, Սերբիայի և մյուս երկրների ներկայացուցիչները ցանոթացել են Ադրբեջանի օմբուդսմենի գործունեությանը։ Տարբեր երկրներից ժամանած օմբուդսմենները տեղեկացվել են այն մասին, թե Ադրբեջանը ինչպիսի առաջընթաց է գրանցել, ինչպես տնտեսական, այնպես էլ սոցիալական պլանում։ Խորհրդաշովի մասնակիցները նշել են, որ իրականացված բոլոր բարեփոխումները բարենպաստ պայմաններ են ստեղծում երկրում մարդու իրավունքների Горцман Хамар. Проводить международные конференции омбудсменам не только Օմբուդսմենների համար միջազգային խորհրդաժողովների անցկացումը ոչ միայն կարևոր է, այլև բացարձակ անհրաժեշտություն, որովհետև օմբուդսմենների առջև դրված խնդիրներից մեկը ոչ միայն իրենց երկրների քաղաքացիների իրավունքների վերականգնումն է, այլև իրենց քաղաքացիների իրավունքների պաշտպանումը արտասահմանում, իհարկե միջազգային կառույցների հետ փոխգործակցությամբ։ Каким образом, как не взаимодействуя с национальными институтами защиты прав человека других стран, возможно решать эти вопросы? Цель устойчивого развития приняты многими странами. Կայուն զարգացման նպատակները ընդունվել են աշխարհի շատ երկրների կողմից, և հիմնական նպատակները պետք է իրականացվեն մինչև 2030 թվականը։ Դրանք աջակցություն են ստանում պետության կողմից, որովհետև այս նպատակներից յուրաքանչյուրն ունի իր նպատակաուղղվածությունը, իր խնդիրների լուծումը։ Խորհրդաժողովի արդյունքներով ընդունվել է Բաքվի հանրագումարային հռչակագիրը։